Իհարկե, իհարկե, ոչ միայն դա, ես արդեն 3 տարի, այսինքն սրանց իշխանության գալուց հետո մոտ 7-8 ամիս հետո ես սկսել եմ պայքարել, ասել, որ սրանք եկել են ծրագիր իրագործելու, Ղարաբաղի ընկերները գիտեն, բոլորը գիտեն, դասախոսեմ ես, բայց չլսեցին, ժամանակին չլսեցին, մտածեցին, թե բերել են իշխանության մի մարդու, որ ազգային, այսպես դեմոկրատիա եւ այլն եւ այլն, բայց հետո բոլորն էլ համոզվեցին, որ սևուսուկ բերեցես մարդը այս երկրին։ Հիմա պայքարում ենք, տեսեք, պատերազմը ինչ տեղի ունեցավ։ Պատերազմում մեր ջահելությունը գնաց հողի տակ, այն կռվող, այն մեծ ջահելությունը, որ պիտի այսօր կանգնած իշխանություն փոխեր, թուրքի դեմ կռվեր եւ այլն եւ այլն։ Գիտեք, ամենասարսափելին այն է, որ ոչ թե մենք թուրքին պարտվում ենք, այլ մեր իշխանությունները թուրքի օրակարգն են կյանքի կոչում։ Ինչ ա ուզում թուրքը, թուրքը 30 տարի ասում ա Ղարաբաղն իմն ա, իմ պապինական հողն ա, դուք բան եք արել, գրավել եք եւ այլն եւ այլն։ Ահա, դե հիմա պայքարը, կյանքը, ամբողջ ազգությունների, պետությունների պայքարը իրանց գոյության համար ա։ Մենք հիմա պայքարում ենք մեր գոյության համար, բայց մեր իշխանությունները զարգացնում, տանում են ծրագիր, որը ադրբեջանա թուրքական օրակարգն ա թելադրում։ Տեսեք, այդ պատերազմ կոչվածը, դա սցենար էր ընդամենը, սցենար էր, որ պիտի մենք պարտվեինք, որ պիտի Ղարաբաղը հանձնվեր, այդ ծրագիրը կար, ժամանակին կար, բայց հավատացողները քիչ էին, նաև չկարողացան, պետությունը ամեն ինչ բացարձակ, այսօր էլ ասում ա, մարդը ասում ա, Նիկոլը ասում ա, տեսեք, ես ինչ եմ արել ու շարունակում եմ անել, դե կարում եք մի թողեք, այ այս վիճակն առաջացեց, հիմա մեր ժողովուրդը պիտի մտածի, այդ մարդը էլ չի պահում, ասում ա ես կստորագրեմ այն 5 կետերը, հաջողվի թույլ չտանում, եթե ժողովուրդը իհարկե, եթե գիտեք, ասում ա, եթե ժողովուրդը կանգնում, գերանա ջարդվում, այս բան կա չէ մեծերի, բայց ժողովուրդն ա պատմության անիվի պահող, շրջող, արագացնող անհատներն են, բայց ժողովրդի մասնակցության մեկ անհատը ոչ ման չի կարանի, իհարկե դեռուս չի, դեռ կարելի ա փրկել Ղարաբաղը, հետագայում էլ նորմալ, ասենք, բարի դրացիական հարաբերություններ մեր դարավոր ռուս պետության հետ, նաև կկարողանանք մեր կորցրածը շտկենք, գոնե հետ բերենք Հադրութը, նկատի ունեմ, Շուշի նկատի ունեմ, այսօր ոչ միայն Ղարաբաղի 70%-ը հանձնվել ա, դու գիտեք, այսօր թուրքը նստած մեր սարերին, մեր Հայաստանի Հանրապետության սարերին նստած, կրակում ա Հայաստանի վրա, իսկ իշխանությունները ասում են, չէ, վայ բան մի ասեք, հանկարծ բան չասեք, որովհետև կկրակեն իրանք, մեզի ոչինչ, այսինքն ժողովրդին խափում են այն զոհվածների բանով, որ այս այլ նորից պատերազմ կլինի, էլի դուք զոհեր կունենաք, բայց այդպես խաղաղության չեն հասնում, թուրքի, ահա, այդ խաղաղության պայմանագիրը, հազար անգամ ներողություն եմ խնդրում, բանի միայն հիմարները կհավատան, հոգեկան հիվանդները, ոչ թե գրիպով հիվանդները կամ հոգեկան հիվանդ մարդը մենակ կհավատա, որ թուրքի հետ կարելի է բարեկամություն անել, բա ամբողջ պատմությունը ինչի համար է, դե բացեք, տեսեք, որտեղ է պետք եղել, որ մենք բարեկամություն պիտի անենք ու ստացվելա եղելը, թուրքի հետ պիտի թուրքի նման վարվես, այլապես դու լավ բան չպիտի սպասես թուրքից։ Շնորհակալություն։